ցուցանիշների խախտումներով գործող հեղուկ գարելիկի սերմված բնական և հեղուկացված նավթային կամ ածխաջրածնային գազերի լցավորման կայանների փաստաթղթային թերություններ վերացնելու ուղղությամբ կատարված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, Սույն հանձնարարականի շրջանակներում տեղեկացնում են, որ աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից կատարված ուսումնասիրությունների արդյունքները հայտնաբերված քաղաքաշինական նորմերի պահանջների խախտումներով գործառնական և նպատակային նշանակությունները չհամապատասխանող գործող հեղուկ վառելիքի և ածխաջրածնային գազերի լցավորման կայաների վերաբերյալ տեղեկատվությունը վարչության կողմից փոխանցվել է քաղաքաշինության և տեխնիկական ՀՀ-ն անվտանգության տեսչական մարմնին համապատասխան ընթացն ապահովելու նպատակով։ Աշխատանքային կարգով քննարկումներ են տեղի ունենում տեսչական մարմնի հետ և համապատասխան տեղեկատվությունը փոխանցվում է պարբերաբար իրենց որոշակի հարցերի շուրջ առաջացած տեխնիկական խնդիրների վերաբերյալ։ Արդյունքների վերաբերյալ ձեզ լրացուցիչ գրավոր կներկայացնենք վերջնական տեսչական մարմնի հետ տեղեկատվությունը ամփոփելուց հետո։ Հաշվի առնելով վերանշված գործընթացը, պարոն քաղաքապետ, խնդրում եմ Սույն հանձնարարականը հանել հսկողությունից և վերջնական արդյունքների վերաբերյալ համապատասխան տեղեկատվությունը ձեզ գրավոր կներկայացվի վարչության կողմից։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ինձ այնուամենայնիվ մեր այս տարվա տեմպերը բենզալցակայանների հետ կապված մտահոգում են և իրականում ես վստահ եմ, որ դեռ շատ ունենք աշխատելու և դեռ շատ տեղերից առհասարակ բենզալցակայանները պետքա դուրս գան, եկեք շաբաթ խորհրդակցություն անցկացնենք միասին, որպեսզի հասկանանք կոնկրետ արդեն առանձին կետային դեպքերում ինչ խնդիրներ ունենք և այն չլուծված հարցերի համար ինչ համալիր և այլ գերատեսչություններից ուժեր են պետք ներգրավել, որպեսզի կարողանանք վերջնական լուծել։ Նախորդ տարվա ընթացքում շատ ինտենսիվ, շատ մեծ ծավալով, շատ մեծ քանակով, շատ դրական գործ արվեց, բայց տեմպը էականորեն թուլացել է և այս տեմպը պետք է վերականգնել և հասկանում եմ, որ իրավական առումով ամենա պարզ, այսպես ասած, գործերը արդեն իսկ արվել են, հիմա մի քիչ ավելի բարդերին ենք հասել, բայց այնուամենայնիվ առանց նորմատիվային կանոնների պահպանման Երևան քաղաքում որևէ բենզալցակայան չպետք է աշխատի։ Սա հստակ է, այս մեր տրամաբանությունից յետքայլ չենք անելու, հետևաբար վաղը մեր խորհրդակցություն կազմակերպենք, կազմը արդեն հետագայում կհստակեցնենք։ Հաջորդը։ Քաղաքաշինության հողի վերահսկողության իրավաբանական վարչություններին հանձնարարական